باید یه شکلی دنست هوا تشویدانه من کاروگا این چوربان پخته Մուսոյանների ընտանիքն արդեն ապրում է բարեկարգ բնակարանում։ Նրանց պես բազմաթիվ այլ քաղաքացիներ եւս քայլ առ քայլ ծրագրի շնորհիվ։ Իմ քայլը հիմնադրամի տասնյակ ծրագրերից մեկ ուրիշով, Փաշինյանների օրինակով եւ Աննա Հակոբյանի հորդորով չբնակեցվող տներ ունեցողները ժամանակավորապես հյուրընկալեցին ընտանիքների, որոնք ապրելու տեղ չունեին։ Ծրագրի ամբողջ իմաստն այն է, որ այն ընտանիքները, ովքեր տեղավորվել են այդ տներում, 1-1.5 տարվա ընթացքում ձեռք բերան համապատասխան հմտություններ մեր եւ մեր գործընկերների օգնությամբ, ֆինանսավորմամբ եւ տարբեր կազմակերպությունների հետ համագործակցությամբ, այստեղ ունենան հմտություններ եւ աշխատունակ դառնան եւ աշխատաշուկայում գտնեն իրենց աշխատանքը։ 1 տարեկան հիմնադրամը գործունեությունը սկսեց կրթաթոշակներ տրամադրելով։ Հեղափոխությունից հետո նախկին իշխանության հետ կապ ունեցող հիմնադրամները դադարեցրել էին ֆինանսավորումը։ Արտասահմանում համալսարաններ ընդունված ու օրինակ Լույս հիմնադրամի կրթաթոշակին սպասող ուսանողները փակուղ առաջ էին։ Հենց այդ ժամանակ Աննա Հակոբյանի գլխավորությամբ ստեղծվեց Իմ քայլը հիմնադրամը։ Ժամանակի ընթացքում գործունեության շրջանակը ընդլայնվեց մանկապարտեզների նորոգումից մինչև տարբեր մշակութային փառատոններ։ Մեղրի մանկապարտեզի հիմնանորոգման ծրագիրն ունենք, որը նպատակային նվիրատվություն է 500,000 դոլարի չափով, եւ այս ընթացքում արդեն արվել են սեյսմակայունության ստուգման աշխատանքները, հիմա տենդեր է հայտարարված, որպեսզի այդ վերանորոգումը սկսի։ Իմ քայլի աջակցությամբ փոքրիկները նախակրթարաններ ունեն նաեւ Դեբետավանում, Պառնիում, Արցախի Սոնասար գյուղում։ Արմավիր գյուղի մանկապարտեզն էլ նորոգման հերթի է։ Աննա Հակոբյանը թվարկում է աջակցություն ստացած այլ նախաձեռնություններ եւս։ Անցյալ տարվա նոյեմբերից մինչեւ հունիս ընկած ժամանակահատվածում ավելի քան 1 միլիոն դոլար տրամադրել ենք դասական երաժշտության տարբեր ստեղծագործական խմբերին, հայրենիքի պաշտպան կենտրոնին, զինվորի տանը տրամադրել ենք եւ մինչեւ տարվա վերջ կտրամադրենք 194 միլիոն դրամ։ Մայիսին մանկական երկաթուղում կայացած ուրվական էլեկտրոնային երաժշտության փառատոնի համար Իմ քայլը հիմնադրամը 100 միլիոն դրամ է ծախսել։ Աննա Հակոբյանը ծախսը արդարացված է համարում։ 1200 տուրիստ գնաց այդ փառատոնի տոմսը եւ եկավ Հայաստան։ Այսինքն այստեղ գումարը մեր ծախսած բավականին շատ է, բայց կոմպենսացվում է առնվազն զբոսաշրջիկների այցով։ Թիմի աշխատանքը հիմնադրամի նախագահը առավելագույն թափանցիկ է գնահատում։ Իմ քայլի կայքի տվյալով 1 տարվա ընթացքում հիմնադրամի մուտքերը եղել են մոտ 1 միլիարդ 380 միլիոն դրամ, ծախսերը շուրջ 1 միլիարդ դրամ։ Աշխատավարձի ու գործողումների համար ծախսերը չեն գերազանցել 5.5%-ը։ Օրենքի պահանջով իրականացվող աուդիտից զատ մասնագետների խումբը ֆինանսական ստուգումներ է անցկացնում։ 1 դրամ անգամ չեմ կասկածում, որ ամեն ինչ այնտեղ թափանցիկ է եւ 1 դրամի տատանում չի կարող ունենալ, եւ դա ակնհայտ է նույնիսկ մեր ներկայացրած թվերից եւ գործառնական ծախսերից, որովհետեւ մեր հիմնադրամում նույնիսկ մի տեղից մի տեղ տեղափոխվելու համար խնայում են գումարը, որտեղ ուզում են գումարը ծրագրերին ծառայի, բայց ես դա անում եմ իմ հանգստության համար նաեւ։ Աննա Հակոբյանն ակնկալում է նոր նվիրատվություններ, նոր ծրագրերի մեկնարկի հների շարունակության համար։ Նախատեսում են մարզերում նորոգել մշակութային տները, մասնագետներ գործուղել, որպիսի խորհրդային շնչող շենքերը դառնան ժամանակակից ու ակտիվ կենտրոններ։ Հիմնադրամը մտադիր է նվազեցնել երկրում պլաստիկի կիրառումը։ Նախագիծ կա դպրոցների համար։ Դպրոցների սանհանգույցների եւ սպորտային դահլիճների վերանորոգում նպատակ ունենք, որ տիպային վերանորոգում իրականացնենք բոլոր դպրոցների համար, այսինքն այդպես ենք ուզում ծրագիրը տանել։ Հակոբյանն ասում է, հիմնադրամի առաջին օրվանից աշխատում են մանկալքության ու մանկատների նվազեցմանը միտված ծրագրերի համար։ Ամերիկա հայ մի բարերար ինձ ասել է, որ Հայաստանում մանկատան սաների համար ինքը պատրաստ է 1 միլիոն դոլարի նվիրատվություն անել։ Հիմա ուզում ենք հասկանալ, թե այս ամբողջ համալիր ծրագրի գործողությունների մեջ մենք որ մասը ստանձնենք։ Զինվորի տան տարածքում հարցազրույց տվող Աննա Հակոբյանը պատմում է, թե ինչպես է Սփյուռքահայ կինը 1000 դոլարը ծրարում մտել հիմնադրամի գրասենյակ, ցանկացել նվիրատվություն անել, բայց տեսնելով անվճար հիմունքով տրամադրված գրասենյակի համեստ պայմանները, կասկածել է, չի շփոթել արդյոք հասցեն։ Ասել է, չէ, փոշմանեցի, ես գումարը չեմ տա, մինչև որ համոզվել է, որ իսկապես դա մենք ենք։ Ամփոփելով հիմնադրամի առաջին տարին վարչապետի կինը վստահ է, հիմնադրամի համար գրասենյակի հարցն էլ կլուծեն։ Հակոբյանի երազանքը, սակայն, գործունեության հետագա տարիներին կարողանալն է օգնել նաև անպատղությունից բուժվող զույգերին, որոնք այդքան սպասում են նոր կյանքերի։ Աթև Դանիելյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։